Աշխարհում կորոնավիրուսով վարակման մեկօրյա ռեկորդային աճ է գրանցվել, արձանագրվել է վարակի 106,000 նոր դեպք։ Այդ դեպքերի գրեթե 2/3-ը բաժին է ընկնում ընդամենը 4 երկրի՝ Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, Բրազիլիա և Հնդկաստան։ Սա փաստում է, որ մենք դեռ երկար ճանապարհ ունենք անցնելու այս համավարակի հետ։ Նոր հակառեկորդներ են գրանցվում Բրազիլիայում՝ մեկ օրում վարակման 20,000 դեպք։ Շաբաթներ առաջ բրազիլացիները հարյուրավոր նոր գերեզմաններ էին փորում վարակի բռնկմանը պատրաստ լինելու համար։ Այսօր նոր գերեզմանատներ ունենալը ոչ թե զգուշավորություն է, այլ անհրաժեշտություն։ Համավարակային ճգնաժամին գումարվել է սոցիալական ճգնաժամ։ Մարդիկ դուրս են եկել փողոցներ, հրաժարվում են հետևել սահմանափակումներին։ Մենք ուզում ենք աշխատել, այլ տարբերակ չկա, սովից ավելի շուտ կմեռնենք։ Բողոքի ակցիաներ են նաև Մադրիդում, Իսպանիայի մայրաքաղաքում սահմանափակումները չեն թույլատրել, բայց բողոքի ակցիաներն ըստ բնակիչների թույլատրվում են։ Նրանք պահանջում են վարչապետի հրաժարականը։ Կարանտինը մեղմացնելու պահանջով Մադրիդի քաղաքապետն արդեն 3 անգամ դիմել է առողջապահության նախարարությանը։ 2 անգամ մերժվել է, վերջին հարցումը դեռ անպատասխան է։ Մադրիդի ղեկավարությունը պատրաստվում է դատական հայց ներկայացնել Իսպանիայի կառավարության դեմ։ Մենք ամեն ինչ հաշվարկել ենք և պատրաստ ենք առաջին փուլին։ Սահմանափակումների ռեժիմը մեզ թույլ չի տալիս դուրս գալ սոցիալ-տնտեսական ճգնաժամից։ Միացյալ Նահանգները հաշվում է կորուստները և կրկին մեղադրում Չինաստանին։ Պետքարտուղար Մայք Պոմպեոն հայտարել է, որ պաշտոնական Պեկինը համավարակի դեմ պայքարի համար պետք է վճարի ոչ թե 2 միլիարդ, այլ 9 տրիլիոն դոլար։ China's contributions to fighting the pandemic are paltry. Չինաստանի ներդրումը համավարակի դեմ պայքարում չնչին է, եթե համեմատենք այն գնի հետ, որը նրանց պատճառով վճարել է աշխարհը։ Այդ գինը ներառում է 90,000 ամերիկացիների կյանքերը, ավելի քան 36 միլիոն ամերիկացիների աշխատանքից զրկվել է և 300,000 մահերն ամբողջ աշխարհում։ Սենսացիոն հայտարարություն է արել Կոլումբիայի համալսարանը, հետազոտողները վստահ են, որ եթե ԱՄՆ-ում խիստ սահմանափակումները գործարկվեին հայտարարվածից 2 շաբաթ շուտ, հնարավոր կլիներ խուսափել առնվազն 54,000 մահից։ Մեծ Բրիտանիայում COVID-19-ի դեղամիջոցի գլոբալ փորձարկում է սկսվել։ Աշխարհի տարբեր երկրներից առողջապահության ոլորտի 40,000 աշխատակից կփորձեն պարզել մալարիայի դեմ 2 դեղամիջոցների արդյունավետությունը կորոնավիրուսի կանխարգելման համար։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։